Նիկոլ Փաշինյանի երազը։ Իբր ինքն ու Քոչարյանը որոշել են ձևականությունները մի կողմ թողնել եւ միասին քարոզարշավ անցկացնել, բայց միայն երկուսով, առանց թիմերի։ Կգնան որևէ մարզ, կհանդիպեն ժողովրդի հետ, հետո շուկայից ուտելիք բան կառնեն։ Կգնան անտառում մի տեղ կնստեն, հաց կուտեն ու ձերի հետ էլ իրար մեջ կորոշեն, թե ով քանի տոկոս պիտի ստանա։ Թե ոնց կորոշեն այլ հարց է, բայց եթե շատ ուտելով որոշեն, ինքը նախտ գրող է։ Եթե մրցեն, թե ով ավելի բարձր կզռա, ոչ մեկը չի լսի։ Բայց ժողովրդի հետ հանդիպումը մի տեսակ այնքան էլ հաջող չի ստացվում։ Ընդ որում իր բախտը համեմատաբար բերում է, որովհետև շլյապայի տակից կասկա է հագած լինում։ Մի խոսքով, ստալինյան սապոգների ցեխոտ հետքերը քամակներին մի կերպ փախչում են ու շնչակտուր հասնում շուկա։ Հո զորով չի, Ռոբիկ, էս մեր ժողովուրդը ազնվությունն ու ճշմարտությունը չի գնահատում։ Ախր շատ անկեղծ էինք, ես քեզ ասում էի թալանչի, դու ինձ ասում էի դավաճան, ինչի մեր ազնվությունը չգնահատեցին։ Լավ, արի ուտելու բանման առնենք։ Բա փողը ով պիտի տա, ես խորհրդա չունեմ, մոտս մենակ 200 միլիոնանոցներ են, փող պետք չի։ Արագացրու, միսա, լավաշա, տնական արաղա, վազելով բեր, թե չէ սեպտեմբերին պատերազմ կսկսվի։ Վարկյանների ընթացքում ամեն ինչ հավաքվում է, պատկերը փոխվում է, անտառի ինչ-որ բեսեդկայում նստած են, ինքը մանդարինները հերթով կլպում է, ամբողջությամբ խցկում բերանն ու գեղևով ինչ-որ բան սարքում։ Հետ ինչ ես անում։ Հեչ Հայաստանի քարտեզի տեսքով բրոշկա եմ սարքում։ Ես էլ կինդեր ձվիկ սարքեմ։ Վայ, քու արա ներքևի մասը փոկվեց, դե լա, ոչինչ, սենց էլ ա սիրուն, շատ չեն ջոկելու։ Էս կինդերն էլ չի սարքվում։ Հիմա ոնց ենք որոշում, ով քանի տոկոս խփի զռում ենք, թե ոնց։ Այդ պահին ծառերի միջից կքվի ձայն է լսվում։ Էս չհասկացա ախրաննիկիդ հետ ես եկել, բա ասում էիր քուքուն արտագաղթել ա։ Լավ, արի հենց կքվի կանչելով էլ որոշենք, թե որ կուսակցությունը քանի տոկոս ա ստանալու։ Ամեն կանչը 4%։ Քուքու, քփն քանի տոկոս ա ստանալու։ Քուքու։ Լսվում է ծառի վրայից։ Պատասխանատու կերպով հայտարարում եմ, որ եթե քքուն առնվազն 30 անգամ չկանչի, սեպտեմբերին պատերազմ ա սկսվելու։ Քքու, ես քանի տոկոս եմ ստանալու։ Կու։ Բա ուժեղ Հայաստանն ինչքան ա ստանալու։ Եվ ի պատասխան քար լռություն։ Ուրախ վազում են ծառի կողմը եւ ինչ տեսնեն։ Աննա Վարդապետյանը ծառի տակ կիսանստած պարսատիկով նշան է բռնում սաղարթներին, նույն վարքյանին էլ արձակում է քարը, ու Վահագն Հովակիմյանը ճյուղերը ջարդելով թրմփում է գետնին։ Արթնանում է սառը քրտինքով պատված։